Hristos să nu aveva învețat. Orneala mea a spus, partiro ce ai savet, și am arsirea nești. Orneala mea, Hristos, i-a pus vorbire, mezi vă vor niciuna. Vor să urmeng Hristoianele să ne ișcam vă ugenumeng, iar cartes avelem zoranul Hristosianul, parcasul. Vor ce încă cum sirele era sunt pașteluț, azi sunt mețareluț, n-ar zania mea era spată să ne ești. Iisus umem, Աստու խոսքից ընթերնեմ սիրելներ ամեն մեկիս հայտնի տեղ, որը որ գրված է Մաթեոս ավետարանում, առաջին գլխում սիրելներ հետևյալ խոսքերն ա գրված. Մեզ բոլորիս հայտնի տեղ ասամ, տեսեք ինչ ասում սիրելներ Աստու խոսքը. Եվ Հիսուս Քրիստոսի ծնունդը այսպես էր, այսինքն նրա մայրը, մայրամը նշանված լինելով Հոսեփին, թե նրան, մինչ նրան մոտ իր մոտ առնելը, Սուրբ Հոգուց ղացած գտնվեցավ. Եվ շարունակության մեջ, երբ որ տեսնում ենք սերներ Աստծո խոսքը հետևյալն ասում. Հիսուս եւ ասմա, ահա կույսը կղյանա եւ նա որդի կծնի, նրա անունը Հիսուս կդնես. Որ կփրկի ժողովուրդը իրանց մեղքերից, փառք ասում, որ կատարվի Եսայի մարգարեության ասվածը սիրելիներ. Ես ուզում եմ այսօր մեր միտքը կենտրոնացնենք Աստծո խոսքից այս բառի վրա սիրելիներ. Եվ մի քանի համարով պետք է փորձեմ բացատրել սիրելիներ Աստծո խոսքից. Այսպես ասում, եւ կույսը կհղյանա, ինչ օրհնյալ խոսքեր սիրելի եղբայրներ քուրեր ջան, որ իրապես այսօր Աստված ուզում է, որ մենք ամեն մեկս լինենք Տիրոջ առաջ իբրե միտքույս։ Եվ Փողոս Առաքյալը, երբ որ կարդում ենք Աստծո խոսքում գրված ասրելիներ, հետևյալ խոսքերն ա գրում Առաքյալը, Կորինթացիս առաջի 11-րդ գլխում այսպես ասում սիրելիներ. Վասնձի ձեզ համար նախանձավոր եմ Աստծո նախանձովը, որովհետև ձեզ մի մարդի նշանեցի, որ մի սուրբ կույս կանգնեցնեմ Քրիստոսի առաջին, բայց վախենում եմ մի գուցե ինչպես օձը, որ խորամանկությամբ խաբեց Եսավին, Եվային, այնպես էլ ձեր միտքն ապականվի այն միամտությունով, որ Քրիստոսումն է։ Փառք մեր Տիրոջը եղբայրներ քուրեր ջան, ես ուզում եմ իրապես մենք ուշադրություն դարձնենք այս խոսքերի վրա, որ իրոք Աստված այսօր ուզում է, որ մենք ամեն մեկս որպես կույսեր խորհուրդը հասկանանք սիրելիներ, որ կարևոր բան այսօր եղբայրը հիշեցրեց սիրելիներ, որ մենք նայում ենք այսօր աշխարհ ապականված, տարբեր վիճակների մեջ մարդիկ ապականվել են, խառնակվել են սիրելիներ, եւ Հիսուսն ուզում է, որ մենք այսօր խառնակվենք Աստծո խոսքովը, շաղախվենք Սուրբ Հոգու հետ միասին սիրելիներ։ Ավետարանն ասում է, մեկ գինովնակ գինով, ապա լցվեցեք Սուրբ Հոգեովը, փառավորվի Աստված։ Այսօր Սուրբ Հոգին գործում այն մարդու կյանքի մեջ, ով որապես կույս է, նա սպասում է իր Փեսային։ Եվ այսօր մենք հարց եկեղեցին պատրաստ պետք է դիմավորենք մեր Տեր Հիսուս Քրիստոսին, Հիսուս Քրիստոսյանը փառավորվի սիրելիներ։ Երբ որ մենք նայում ենք Մաթեոս ավետարանում 25-րդ գլխում նորից հետևյալ խոսքերն ագրում սիրելիներ, Աստծո խոսքը ներկայացնում է 10 կույսերի մասին, որ 10-ն էլ կույս էին եւ 10-ն էլ ինձ լապտերներով սպասում էին, բայց ցավոք սրտի 5-ը իմաստուն գտնվեցան, որ ունեին յուղը զապաս ինձ մեջ, բայց այն 5-ը անմիտ էին, հիմար էին, չունեին այդ յուղերը, սիրելի եղբայրներ քուրեր ջան, Սուրբ Հոգին օգնի, մենք կարողանանք հասկանանք, մենք կարողանանք գիտակցենք իրապես որպես իմաստուն կույսեր, պատրաստ դիմավորենք մենք մեր Տեր Հիսուս Քրիստոսին, որ ամեն մեկս լցվենք Սուրբ Հոգով, ոչ թե գինով գինովնանք սիրելիներ, ոչ թե աշխարհի անարակ վարմունքներով, անիրավություններով, չգիտես ինտերնետներով, տարբեր իրավիճակներով լցվենք, այլ Սուրբ Հոգուցունությունով լցվենք սիրելիներ, որ կարողանանք մեր Փեսային դիմավորենք. Մեզ ամեն մեկիս հայտնի է սիրելիներ, հատկապես մեր հայ ժողովուրդը, որ իրոք այսօր
կարծես թե պետ վերանում այս ամեն բաները, բայց փառք Տիրոջը դեռ մեր երկրի մեջ պահպանվում է, որով երբ որ փեսան ամուսնանում է, միշտ ինչ անում, աշխատում է կույսի ուզի սիրելիներ, այսօր մեր Տեր Հիսուս Քրիստոսը շուտով գալիս է, Հիսուսյանը փառավորվի, եւ նա ուզում է, որ մենք որպես կույսեր պատրաստ դիմավորենք մեր Տեր Հիսուս Քրիստոսին, չլցվենք օտար բաներով սիրելիներ, այլ լցվենք Սուրբ Հոգեով, իրան զորության կարողությունով լցվենք սիրելիներ, որովհետև սա կարևոր խոսքեր այսօր, որ ցավոք սրտի շատ մարդիկ չեն հասկանում, տարբեր բաներով խառնվում են սիրելիներ, խառնաճաղանդ վիճակների մեջ են ընկնում, բայց Երանի են հարսին, Երանի են կույսին, որ պատրաստ անարած սպասում է իր Փեսային, եւ այդ հարսը կգովի իր Փեսայի կողմիցը, եւ այդ Փեսան կգա շուտով, իր ոտքերի ձայնը լսվում է փառավորվի Հիսուսը, շուտով գալի է, եւ Երանի են ծառաներին, որ պետք է պատրաստ սպասեն իրանց Փեսայինին հարսերը սիրելներ, Տերը թող օգնի մեզ, սիրելի եղբայրներ Տուրեր ջան, Տերը օգնի մեզ, նորից եմ ասում, մենք կարողանանք հասկանանք, որ իրոք Աստված այսօր ուզում է, որպես Սուրբ Կույսեր մենք ամեն մեկս պատրաստվենք սիրելիներ, եւ տեսեք նորից ասող խոսքում 2 Կորինթացի սրտում գրված է 7-րդ գլխի առաջի համարներից եմ ընթերցում, արդ այսպիսի խոսքունքներ ունենալով սիրելիներ, մեր անձերը սրբենք հոգու եւ մարմնի ամեն բացությունից, սրբությունը կատարենք Աստծո ահովը, փառավորվի Հիսուս Քրիստոսյանը, երբ որ մենք սրբությունը կատարում ենք Աստծո ահովը, երբ որ մենք որպես կույսեր մեզ պատրաստում ենք Փեսային սիրելիներ, օրհնյալ է մեր Աստվածը, ինքը շուտով գալու է, ինքը պետք է գա մեզ սիրելիներ կանչի, պետք է տանի իր հարսին սիրելիներ, եւ տեսեք Ղուկաս ավետարանի մեջ, ես չեմ երկարացնելու սիրելիներ, առաջի գլխում տեսեք ինչ ասում սիրելիներ, 28-ը համարում այսպես ասեմ, եւ հրեշտակը նրա մոտ գալով ասեց, ողջույն քեզ, ով շնորհյալ, Տերը քեզ հետ է, օրհնյալ ես դու կանանց մեջ, փառավորվի Հիսուսը, տեսնում ենք, որ Հիսուս Քրիստոսը ծելեր Տիրոջ հրեշտակը եւ վար հայտնվեց, Մարիամին, ողջույն քեզ, ով շնորհալ, կանանց մեջ դու շնորհալ ես, այսօր երբ որ մենք կույս մնանք Տիրոջ առաջ, այդ նույն հրեշտակը մեզ էլ խորհրդով իրապես պետք ասի, ողջույն քեզ սիրելիս, որ քո անձը մաքուր պայծ իր ամեն անիրավ վարմունքներից, ամեն անարագությունից, ամեն պիրծ բաներից, եւ արի մտի հավիտենական հանգիստը, թող մեր Հիսուս Քրիստոսը փառավորվի, եղբայրներ քուրեր ջան, ես չեմ ուզում շատ երկարացնել, եղբայրները կշանակեն, բայց ուզում եմ, որ մենք բարձրանանք ոտքի սիրելիներ, խոնարհվենք Տիրոջ առաջ, սրտի խորքից աղոտ բարձրացնենք եւս մեկ անգամ, եթե մեր հոգիները, մեր մարմինները ինչ որ բաներ կա, որ խառնակի չէ աշխարհին մեղքին սիրելիներ, բերեք խոստովանվենք, մեր սրտերը դատարկենք, պատրաստվենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի հայտնությանը, ինքը կենթանի ներկայ այստեղ, եւ ուզում ա, որ ամեն մեկի կյանքի մեջ այսօր հայտնվի իր զորության կարողությունով, ալելույա քեզ ներ, շնորհակալ ենք Հիսուս։